Երվանդ Քոչարը մարտահրավեր է նետել ժամանակին։ Մարտահրավեր ժամանակին, հենց այդպես է կոչվում այս ցուցադրությունը։ Այն ներկայացնում է արվեստագետի գլուխգործոցները՝ գեղանկար, գրաֆիկա, քանդակ։ Ցուցադրված են թանգարանային նմուշներն ու կոլեկցիոներների տրամադրած գործեր։ 1923 թվականին Քոչարը հաստատվել է Փարիզում։ ԽՄՀ-ի մշակութային քաղաքում նա անմիջապես նկատվել է։ Փարիզում ապրած 13 տարիներին Քոչարն ունեցել է 5 անհատական ցուցահանդես, մասնակցել է խոշոր նշանակություն ունեցող ցուցադրությունների, արժանացել բարձր գնահատականների։ Եվրոպացի արվեստաբանները Քոչարի արվեստը համարում են խորապես իմացական ամենահամարձակներից հակված հայտնագործությունների։ 1936 թվականին Քոչարը ներգաղթել է ԽՍՀՄ, արվեստագետի ճակատագիրը դրամատիկ ընթացք է ունեցել, խորհրդային հայրենիքում գրկապած չեն ընդունել համարձակ լուծումներ ազատ մտածողություն ունեցող նկարչին։ Հայրենիքում առաջին անհատական ցուցահանդեսը բացվել է վերադառնալուց 30 տարի անց միայն, Փարիզյան ու դրան հաջորդած շրջանի։ Հայաստանի գործերը այսօրերին հնարավոր է տեսնել Գաֆեսճյան արվեստի կենտրոնում։ Քոչարի տարածական նկարչությունը ժամանակի մեծագույն խիզախումներից մեկն էր, նրա մեծագույն խիզախումներից մեկն էր նոր արտահայտչաձև, պլաստիկ գեղանկարչական նոր արտահայտչաձև, նոր մտածողություն, որ տակնու վրա արեց ավանդական գեղանկարչության մասին մեր պատկերացումները։ Քոչարի ժամանակաշրջանը դեռ չի անցել և չի էլ անցնելու, ինչպես դասական դարձող ցանկացած նկարչի։ Քոչարն իր ձևով էր ընկալում ու արտահայտում ժամանակի շունչը, և արժե որ ժամանակակիցները հասկանան ու յուրացնեն ժամանակն ընկալելու արվեստագետի կարողությունը, ասում է արվեստաբան Մարինա Ստեփանյանը։ Նա հասկացավ, թե ինչ է գլոբալիզացիա, ինչ ուրբանիզացիա, ինչպիսին է մարդու դերը այդ միջավայրում։ Եվ հիմա մենք տեսում ենք, որ այդ պրոցեսը շարունակվում է, բայց նոր մակարդակի վրա մեր նկարիչները պետք է կարողանան այդպես լայն պատկերացում ունենան ժամանակի խնդիրների մասին և պետք է արտահայտեն իրենց արտահայտչամիջոցներով։ Գաֆեսճյան արվեստի կենտրոնի տնօրեն Վահագն Մարաբյանի խոսքով Քոչարի թանգարանի հետ համատեղ անցկացրած այս ցուցադրությունը միտված է արվեստագետի գործերի հանրահռչակմանը։ Նկարները հնարավոր է դիտել անվճար։ Երվանդ Քոչարի ցուցահանդեսի բացմանը ներկա էր նաև մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։